Մինչ տեսանյութին անցնելը բաժանորդագրվեք մեր ալիքին, որպիսի բաց չթողնեք հետագանորություններն ու զարգացումները։ Հայազգի լրագրող Մարգարիտա Սիմոնյանը, ով Ռուսաստանի Դաշնության ներսում համարվում է հայտնի լրագրող, արդեն համագործակցելու է նաև ադրբեջանական մեդիա լրատվականների հետ։ Սրանից հետևություն, որ բնականաբար լինելու են համագործակցություններ փոխադարձ ինֆորմացիաների տրամադրում, ինչը բնականաբար շատ վատ է։ Շատ վատ է, երբ ազգությամբ հայ լրագրողը Ռուսաստանում հանկարծ որոշեց, որ ինքը պետք է դառնա ադրբեջանի լրատվության ներկայացուցիչը Ռուսաստանում, և բնականաբար աշխատելու է իօքուտ ադրբեջանի։ Նա բազմիցս խոսել է սովետական միության մասին, ասել է, որ Հայաստանը չի կարող որպես պետություն գոյություն ունենալ և հետևաբար պետք է մտնի Ռուսաստանի կազմի մեջ։ Կարճ ասած, մարդով թերագնահատել է Հայաստանի պետականությունը և թերագնահատել է հայ ժողովրդին ու Հայաստանին մշտապես տեսել է ստրուկի կարգավիճակով։ Միշտ պատկերացրել է, որ հայերը պետություն ունենալու իրավունք չունեն, և ամենավատը այն է, որ այս մարդիկ դրսում որպես հայ են ներկայանում։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է խնդրի, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունում գործող մեր դեսպանատունը արգելի Մարգարիտա Սիմոնյանի, որ նա որպես հայ ներկայանա այլևս։ Նա չի կարող հայ լինել, որովհետև որպես այդպիսին ադրբեջանցների հետ համագործակցությունը պետական դավաճանություն է համարվում։ Պարզապես այս դեպքում մենք դա չենք կարող պետական դավաճանություն համարել, որովհետև նա գտնվում է Ռուսաստանում, բայց փոխարենը կարող ենք արգելել տվյալ անձի մուտքը Հայաստան, ինչը ևս լավ պատժամիջոց կարող է լինել։ Չնայած ինքը չի էլ գալիս Հայաստան, նա մեծ հաշվով թքած ունի Հայաստանի վրա, և թքած ունի նաև այն բանի վրա, թե ինչ կորոշեն Հայաստանում իր գործողությունները վերաբերյալ։ Կադիրովն էլ իր հերթին ինչքան երկար է մտածում, կրկին անգամ կանգ է առնում հապկի գործողությունների վրա։ Այսինքն նա խոսում է, որ հապկը պետք է մտնի զորքեր բերի և այլն։ Ինչ գործ ունի հիմա հապկը ռուս-ուկրաինական պատերազմում, եթե Ուկրաինան չի հարձակվել Ռուսաստանի վրա, այլ Ռուսաստանն է առաջինը հարձակվել, և մինչև հարձակվելն էլ հապկի որևէ երկրի հետ Ռուսաստանը չի քննարկել ռուս-ուկրաինական պատերազմը, չի տեղեկացրել ոչ մեկին, որ շուտով պատերազմ են սկսելու։ Միայն ամերիկյան կողմն էր, որ անընդհատ տեղեկություններ էր հրապարակում այն մասին, որ Ռուսաստանը հարձակվելու է, պատերազմ է սկսելու, Վլադիմիր Պուտինն էլ ասում էր, որ ամերիկյան կողմը պարզապես հիմարություններ է խոսում և ծաղրում էր ամերիկացիներին, բայց ամերիկացիների հայտարարությունից մոտավորապես 10 օր անց պատերազմը սկսվեց, և արդեն բացարձակ էական չեն ժամկետները այստեղ։ Ամենակարևորը այն է, որ ամերիկան նշում էր, որ Ռուսաստանի Դաշնությունը ուշ թե շուտ պատերազմ է սկսելու, այսինքն ամերիկյան կողմը նույնպես շատ լուրջ հետախուզություն ունի, և այդ հետախուզությունը բացահայտել է Ռուսաստանի ծրագրերը։ Հարցն այստեղ ծրագրերը բացահայտելը չէ, այլ նախ և առաջ այն, որ Ռուսաստանում ռուսամետների կարծիքով Հայաստանը պարտավոր է անել ամեն բան, որպեսզի օգնի Ռուսաստանին, այլ կերպ ասած, կանգնի Ռուսաստանի զինված ուժերի կողքին։ Բայց սա չլինող բան է, որովհետև նախ պետք է հաշվի առնել, թե ով է սկսել այս պատերազմը, և արդյոք նորմալ է պատերազմը սկսած կողմին աջակցել և ամբողջ աշխարհի դեմ դուրս գալ։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ հազարավոր ընտանիքներ ստացել են իրենց հասանելիք բնակարանները, խոսքը բնականաբար գնում է զինծառայողների մասին, որ օրենքի շրջանակներում նրանք կստանան բնակարաններ, իրենց կապահովեն բնակարաններով պետության հաշվին։ Իրենք էլ կզգան, թե պետությունը զինվորների հանդեպ որքան հոգատար է, և իրենք էլ կշարունակեն Հայաստանի Հանրապետության տարածքներն ու ժողովրդի անվտանգությունը ամեն գնով պաշտպանել, ոչ թե մնացածի նման, ովքեր գտնվում են պայմանագրային զինծառայողի կարգավիճակում, որպիսի ինֆորմացիա վաճառեն թշնամուն։ Չնայած նրան, որ ԱԱԾ-ն այդ հարցով լրջությամբ զբաղվում է, ինֆորմացիայի դուրս բերումը դատապարտելի է բնականաբար, քանի որ սա դավաճանություն է համարվում, և այդ ինֆորմացիան հիմնականում ինչ-որ գումարի դիմաց է տրվել ադրբեջանցներին։ Եվ հիմա էլ պետությունը զբաղվում է մարդկանց սոցիալական խնդիրները լուծելով։ Այսինքն, եթե նկատում ենք, որ մեր պայմանագրայինները լուրջ սոցիալական խնդիր ունեն և զուտ կարիքից դրդված դավաճանում են պետությանը, իհարկե սա ևս արդարացում չէ, քանի որ այսօր Հայաստանի ժողովրդի մեծ մասը կարիքի մեջ է, բայց սա չի նշանակում, որ պետք է դավաճանեն պետությանը։ Բայց ամենայն դեպս պաշտպանության նախարարությունը փորձում է կարիքավորների հարցերը լուծել, նրանց բնակարաններ տրամադրելով, և սրանով իհարկե լուրջ փոփոխություններ կմտնի պայմանագրային ների կյանքում, և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կյանքում, որովհետև այդ զինծառայողները առաջինը մեզ են պաշտպանում։ Ամեն դեպքում բոլոր նրանք, ովքեր կհամարձակվեն դավաճանել Հայաստանին ու Հայաստանի ժողովրդին, հաստատ պետք է պատասխան տան։ Ի վերջո իսկապես եկել է պատասխան տալու ժամանակը, որովհետև 2018 թվականից ի վեր միայն խոսվում է դավաճաններին պատժելու մասին, բայց դեռ ոչ մի դավաճանի պատժի ականատես չենք եղել։
Ավելին, մենք նույնիսկ չգիտենք, թե դավաճանները ովքեր են իսկապես խաբել ինֆորմացիա փոխանցել փողի դիմաց։ Եթե նույնիսկ կառավարությունն էլ ճանաչում է այդ մարդկանց, ապա նրանց անունները ոչ մի անգամ չի հրապարակվել։ Եվ սա իրականում վատ է, երբ փորձում են ժողովրդից թաքցնել այն, ինչն ամենաառաջինը պետք է ժողովրդի հետ կիսեն։ Ժողովուրդն իրավունք ունի իմանալ, թե ով է դավաճանել իրենց ու իրենց երկրին, և բացի իմանալը պետք է տեսնի, թե ինչպես են այդ մարդիկ պատասխանատվության ենթարկվում։ Թուրքիայում կրկին մեծ հրդեհներ են սկսվել, և այս կապակցությամբ Թուրքիայի ղեկավարությունը դիմել է Ադրբեջանի ղեկավարությանը, որպեսի համապատասխան օգնություն ստանա։ Անտառները հրդեհից ոչնչանում են, կրկին նույն իրավիճակն է, որը անցյալ տարի էր։ Պարզապես այս անգամ փորձագետները նշում են, որ Թուրքիան չի կարողանա այլևս պայքարել և դիմակայել այս բնական երևույթների դեմ։ Հարցը հասնում է արդեն զոհերի, վիրավորների և անհետ կորածների։ Կան քաղաքներ, որոնք ամբողջությամբ են այրվել, կան գյուղեր, որոնք ոչնչացվել են, Թուրքիայի ղեկավարությունը նշում է, որ սա իրենց պատմության մեջ ամենավատագույն շրջանն է, երբ իրենք տնտեսական լուրջ խնդիրներ ունեն և հիմա էլ բնությունն է պատժում Թուրքիային։ Անցյալ տարի Թուրքիայի այս հրդեհների հետևանքով բազմաթիվ զոհեր եղան, և Ռուսաստանը, որն օգնում էր Թուրքիային, որպեսզի Թուրքիան հրդեհները շատ արագ կանգնեցնի, և ռուսական հրշեջ ինքնաթիռները եկան Թուրքիա և օգնեցին թուրքերին, այդ հրշեջ ինքնաթիռը ոչնչացվեց այրվելով։ Ստացվում է, որ իրենք չեն մտածում ՀԱՊԿ-ի մասին, որ ՀԱՊԿ-ի անդամպետություններից մեկը այս դեպքում Հայաստանը վտանգի տակ է, և իրենք չեն մտածում Հայաստանին օգնելու մասին, այլ մտածում են, թե ինչով օգնեն թուրքերին։ Չնայած այն բանին, որ Թուրքիան այսօր երկկողմանի քաղաքականություն է վարում, այն աշխատում է և Ռուսաստանի հետ, և միևնույն ժամանակ Ուկրաինային է օգնում։ Ռուսինվորներն ասում են, որ իրենք պայքարում են բայրակթարների դեմ, և այսօր այս պատերազմում բայրակթարը իրենց թշնամին է։ Ուկրաինան էլ ասում է, որ Թուրքիան դավաճան է, Թուրքիան ուկրաինական դաշտերում աճեցվող ցորենը, որը մնացել է ռուսներին, գնում է կրկնակի Էժան գնով։ Զելենսկին Թուրքիային մեղադրել է նման արարքի մեջ, և թե որտեղից է Զելենսկին գտել դրա ապացույցները, իրականում ոչ մեկ չի հասկանում։ Միայն մտածում են մեղադրելու պատճառներ հորինելու մասին։ Հիմա Թուրքիայի այս իրավիճակը հարվածում է նաև տնտեսությանը։ Բանակին իրենց ողջ ռազմական պաշարը հավաքում էին նման երկրներին, ինչպիսին օրինակ Ուկրաինան է, և Ադրբեջանն է օգնելու համար։ 2020 թվականին օգնեցին ադրբեջանցներին, հաղթեցին, և 2021 թվականից մոռացան Թուրքիայի մասին, և կարելի ասել նաև ուրացան այդ ամբողջ օգնությունը։ Ուկրաինան ամենաառաջինը մոռացավ Թուրքիային։ Ուկրաինային այսօր էլ դեռ շարունակում են օգնել, բայց նա ասում է, որ թուրքերը իրեն չեն օգնում ու նա թքած ունի իրենց վրա։ Թուրքիային Ուկրաինայի նախագահ Զելենսկին վիրավորեց ամենավերջին բառերով, և իրականում սա մի կողմից լավ է, որ ստորացնում են Թուրքիային, բայց մյուս կողմից էլ շատ վատ է, որովհետև Թուրքիան իրականում ավելի լուրջ պատժի է արժանի, և սա Թուրքիայի համար պատիժ չէր, այլ սովորական քաղաքական խաղ էր։ Գուցե Զելենսկին ձևական է այդպես ցույց տալիս, որպեսզի ռուսները ոչինչ չասեն թուրքերին, այսինքն Զելենսկի և Էրդողանի միջև պայմանավորվածություն կա, որ Զելենսկին 1-2 բան կասի Թուրքիայի դեմ, Էրդողանն էլ Պուտինին կասի, որ իրենք իրենց կողմից են, ու հենց դրա համար էլ Զելենսկին իր դեմ է խոսում։ Սա ի վերջո քաղաքականություն է, և այստեղ թե խապկանքը, թե խաղերը չափազանց շատ են, և միշտ էլ շարունակելու են շատ լինել, նույն վիճակն էլ նաև Հայաստանում է։ Այսօր Նիկոլի կողմից էին, երեք Սերժի կողմից էին, վաղն էլ Քոչարյանի կողմից կլինեն։ Խառը խաղեր են ընթանում, իհարկե միջազգային քաղաքականությունում չեն կարողանում միանգամից նման շրջադարձեր կազմակերպել, բայց քիչ-քիչ կարողանում են դա իրականացնել։ Թուրքիայի դեպքում էլ ուրիշ է, դե որովհետև ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ թուրքերը շատ ուժեղ քաղաքական գործիչներ են, և Թուրքիայի քաղաքականությունը իօքուտ Թուրքիայի ամենաշահավետն է եղել։